Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Իսկ այս շենքը, որ իջեցրել են այդ աշխատանքների ժամանակ, այստեղ եք ձայներ լսել եք։ Հա, շենքը դղրդաց։ Ու փոշի մեջ է դուք տեսնում եք մեքենաների վիճակումը։ Շատ վախեցան, բայց չգիտեմ, հետո ես մյուս մասն էլ երևի պետք է քանդեմ։ Իսկ չէին տեղեկացրել, նախապես չէին զգուշացրել, որ այստեղ աշխատանքներ են իրականացնելու։ Համենայնդեպս մեր մոտ չեն ասել, կարող ամեն, չգիտեմ, համենայնդեպս ես չեմ լսել, որ պետք է այսօր այդ շենքը կեսը կցի, այդ ամբողջ այդ երկաթավաները կտրել են, որ մի մասը ընգնի, հետո երևի ես, ես էլ ահիմացում։ Իսկ Բաքյունի ձայն էր, թե պարզապես շենքը, որ իջավ, դրա ձայն էր։ Բաքյունի ձայն չէ, ձայն չէ, թե ինչ-որ մեխանիզմների ձայն էր, քաշեցին ու դդմ որ եղավ, ես թվաց երկաշարժա, բայց հետո տեսանք, որ փոշին են արդեն բոլոր մեքենաների վրա նստել։ Տան մեկ եղել, ինչ-որ ձայներ լսել եք։ Չէ, դմդմփոց են խոմ։ Իսկ նախապես զգուշացրել էին ձեզ։ Չէ, ոչ, բայց չեն զգուշացրել։ Իսկ փոշին մոտ ինչքան ժամանակ մնաց այդ գործողությունը իրականացնելուց հետո։ 10-10 րոպե հաստատ մնաց, հետո չեմ նայ։ Ձայներ լսվել է։ Ձայն։ Ահա, իսկ փոշին ինչքան ժամանակ էր մնացել։ Կարո՞ղ եմ ասել։